Տեքստը, որը որ նախաստորագրված է, եւ այդ թրիպի ամբողջ ճանապարհը, եթե այդպես լինի անխոչընդոտ տեղափոխությունների եւ այդ ամենը չիրականացվի նույն Երասխից դեպի Մեղրի ընկած այդ ճանապարհահատվածով, ապա լինելու է միակողմանի շահավետ Ադրբեջանի համար, թուրք-ադրբեջանական տանդեմի համար, որովհետև Սյունիքի հատվածով անխոչընդոտ տեղափոխությունները բերելու են տնտեսական էքսպանսիայի եւ բերելու են նաեւ ժողովրդագրական այսպես պատկերի փոփոխության, որովհետեւ տեսեք, այդ ճանապարհով անցնելը, լինի երկաթգիծ, լինի նաեւ ավտոմոբիլային ճանապարհներ, եթե վերցնենք հարաբերականությունը, հարաբերականությունը լինելու է, չգիտեմ, միլիոնը 0.0 քանի տոկոսի, որովհետև հիմնականում այդ ճանապարհով անցնելու են ադրբեջանցիները եւ անցնելու են այն բոլոր շահառուները, որոնք որ օգտվելու են այդպես մեծ Թուրանի գաղափարից։ Ինչ է։